Եվ ինձ լսելով կարող են ասել. Գժվել է ինչ, իսկ ես էլ կասեմ, այո, գժվել եմ, ինչու չգժվել, իսկ գժվելով չես սիրում ու ատում, իսկ գժվելուց չէ փայտը ճարճատում, առանց գժվելու չկա շահած մարդ, առանց գժվելու չեն ծնի նոր մարդ, մինչև չգժվի ջուրը չի երը, կեղև չի պատրի հատիկը նրան, ծառերն են փտտում, գժված են անշուշտ, երկիրն է պտտում, գժված է անշուշտ, սերմերը, մինչև կարքին չգժվեն, բերք չեն դառնալու, թաթերը, մինչև կարքին չգժվեն, ձեռք չեն դառնալու, բարերն էլ, մինչև կարքին չգժվեն, երկ չեն դառնալու, ախ ուրեր թե ես միշտ գիժ լինեի։